Արա գեղեցիկ, որդի Արամի, Նահապետ Հայկազյանց, որ իր չքնաղ գեղեցկության համար ստացավ այդ անունը։ Ասրստանի Շամիրամ Թակուհին, լսելով նրա գեղեցկության համբավը, ուզեց ամուսնանալ նրա հետ։ Եվ երբ Արան իր կնոջ նվարդին չդավաճանելով մերժեց, Շամիրամը պատերազմ հայտարարեց նրան։ Պատերազմի մեջ Արան հաղթվեց և սպանվեց։ Իր անունով պատերազմի դաշտը կոչվեց Այրարատ։ Շամիրամը շատ տխրեց և կանչելով մահացածներին կենտրոնացնող առասպելական էակներին, վերակենտրոնացրեց Արային, իսկ այդ էակները կոչվեցին Արալեզներ։ Չեվ չլավանաս վիրակապերը չեմ քանդելու։ Բոլոր կենթանիներն էլ լիզում են իրենց վերքերը, որ շուտ լավանան։ Բայց դա հակահիգենիկ է։ Դա գալիս է Արալեզներից, շատ վաղուց, վաղուց հին ժամանակներում կային շներ, որոնք լիզելով մարդկանց վերքերը հուժում էին։ Նույնիսկ եթե չսիրես ինձ, միևնույն է իմն ես լինելու արագ գեղեցիկ, ես կասես շատ գեղեցիկ, և մահն անգամ չի կարող տանել քեզ իմ մոտից։ Իդե, Արալեզներն արդեն ճանապարհին են, մեկ անգամ լիզեն քո գեղեցիկ քիթիկը և վերջ։ Ուրիշ, էլ ինչ գիտես։ Հերեցին, Արալեզներին հերեցին թիրուհի։ Վերջապես, բացեք վանդակը։ Hey!
արեք։ Ահա թե որտեղ ես։ Բամոշիկ ուր է։ Կատուն, ևս բացակայում է տարածքից։ Միշտ ապիր, հարկավոր է ճշտել, թե որ հաջողականության տակ է տրանսֆորմացվել։ Ահա, գտա։ Արա գեղեցիկ, Շաբիրան, արել ես։ Եթե շտապենք, կարող ենք սխալ վայրում հայտնվել։ Ժամանակ չունենք։ Արի։ Ու հիմա ո՞նց իմանանք, թե որ կողմում է Սարստանը։ Տարան, Արայիս, Տարան։ Պարզ է, ուրեմն այս կողմ։ Ոչ, ես միայն նվարդին եմ սիրում։ Արալես, կատու, որտեղ ենք, ուդու ով ես? Մոֆիկ։ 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 Մովիկ։ Մոֆիկ։ Կացում եմ, որ մարկոցը շտով կմստի։ Դեր շատ ունենք գնալու։ Չգիտեմ, բայց իմ համակարգիչը ցույց է տալիս, որ մի քանի մետրի վրա անհայտ շարժվող օբյեկտ կա։ Մոշիկի ձայնն է, հաստատ մոշիկի ձայնն է, ես չանաչեցի։ Մոսիկ։ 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 Մոֆիկ։ Մոշիկ։ Ա, մոշիկ։ Դե մոշիկ, ոնց որդ է հասանք։ Հոլա, արա գեղեցիկն է։ Մահնան զոր է մեր դեմ, առաջ իմ անմահ զինվորներ։ Ես դեռ քնած չեք։ Տատ, մի պատմություն էլ կպատմես։ Էդ էլ մյուս անգամ, քնեք, քնեք։